Կարեն էլ չգիտեմ ինչ անեմ։ Երեխեքը չկան, հասկանում ես, ես չգիտեմ էլ որտեղ իրանց ման գամ։ Սմբատ Վիկանը, եթե տուն գաշ տա պարի օֆիս, դա քո շահերից ա։ Ուրեմն Սմբատը։ Ուրեմն Սմբատը իրոք թողել ու թռելա։ Ինչ մտածում ես, որ կարողա մի բան արած լինի ու թռնի։ Չէ, բայց ոնց թռնի, բա երեխեքը։ Եթե փախնելու է լիներ, պետք է երեխեքի համար անվտանգությունը ապահովեր։ Այս հաստատ պրոֆեսիոնալի ձեռի գործ է, ուրիշ տարբերակ չկա։ Ամիկ, երևի լավ են նախապատրաստվել են ու նախորոք ծրագրավորել են ես ամեն ինչը։ Ասեք ինչ եք ուզում, մենակ թե խնդրում եմ երեխեքին վնաս չտակ։ Ամեն ինչ ձեզանից է կախված, իմ ուզածը հետո կիմանաս, երբ դրա ժամանակը գա, ձեր երեխեքն ինձ մոտ են։ Արամ, որ սուրճ չես խմում, կուզես քո համար էլ թեյ պատրաստեմ, համել մուրաբա եմ բերել։ Չէ, մերսի Լիան ջան, թողում նա հետո։ Իսկ հաց երբ եք կերել։ Հաց ուտելա լինի, փշերի վրա ենք։ Ախորժակ էլ չունենք, սպասում ենք զանգի կամ Մարիամը կամ Ռաֆին։ Ախր զարմանալի ա, մարդիկ իրենց նպատակին հասնելու համար ոչինչ առաջ չեն կանգնում։ Ախր ոնց չեն ամաչում, ոնց չեն վախում նման քայլ անելուց։ Լիան ջան, ինչ վախ, ինչ ամոթ էս դարում։ Բա որ այդ երեխեքը վախենան, բա որ այդ վախի պատճառով տարբեր առողջական խնդիրներ ունենան։ Ախր չեն մտածում, որ այդ սթրեսից կարալիքը վատ բաներ լինի։ Երևի չեն մտածում էլ, փող ամեն ինչ փողն է անում։ Տեսնես Մարիամի ինչ վիճակում է, ոչինչով չեն կարողանում օգնել։ Մի անհանգստացի, Ռաֆին ու Միքայելը Մարիամի կողքին են։ Ռաֆին, Ռաֆին Միքայելի հարազատն է դարձել, սաղուր իրար հետ են։ Մարդիկ հարազատ են դառնում աստիճանաբար, իսկ օտար վարկենապես։ Հե՞, առակդ ինչ կցուցանե։ Հարազատ դառնալու համար պետք է հաղթարել դժվարությունները, կիսել երջանկությունն ու դժբախտությունը, վարկյան առաջ լինել այն մարդու կողքին, ում սիրում ես։ Հարազատ դառնալու համար հոգի ա պետք, ժամանակ ա պետք, սեր ա պետք։ Չէ, ոնց որ է սուրճը քաղցր չէր, մի գտան պեսոք բերլյան։ Հե, Մարիամ, ով էր, ինչ էր ուզում։ Երեխեքի հետ խոսացիր։ Չէ, ասես երբ կասեմ, պեն ժամանակ էլ կխոսեմ։ Ուզածը ինչ էր, Մարիամ։ Ո՞նե ձենը ճանաչած, երբ ծանոթ էր քեզ։ Չէ, որտեղ ես ձենը ճանաչեմ, առաջին անգամ էի լսում։ Ասես որ երեխեքը իրա մոտ են ու ասես որ ամեն ինչ հիմա մեզանից է կախված։ Պետք է համոզվեր, որ երեխեքը իրա մոտ են։ Մարիամ, ոչ դու չհասկացար, որ պետք է խնդրեր հեռախոսը փոխանցեին երեխեքին։ Սպասիր, Միքայել, մի րոպե։ Կարո՞ղ գիտես Մարիամը իրա կյանքում էլի առիթ է ունեցել, ինչ որ արևանկողի հետ խոսա։ Հանգստացի Մարիամ, ասա ինչ ա եղել։ Ռավ չեր թողում հարց տամ, նույնիսկ որ ընդհատում էի սաստում էր ինձ։ Համարը դուր զանգեմ դրան։ Չես կարա, անիմաստ ա։ Ինչի՞։ Որովհետև ասես որ ամեն անգամ ուրիշ համարով ա զանգելու, որ չփորձենք իրան գտնենք, ու եթե հանկարծ փորձենք ոստիկանություն դիմենք, վատ ա լինելու մեր համար, ավել շուտ երեխեքի համար։ Պարզ ա, ես հենց դրան էլ սպասում էի։ Չէ, ես հաստատ փորձառու մարդու ձերի առած գործ ա։ Մի պետք ա իրանց ասածները անենք, ուզգուշ պետք ա լինենք։ Սկզբում որ զանգեց, տանն էի, հետո ասեց գնան այնտեղ, որ քեզ լսող չլինի։ Ինչ էր ասում, պայմանները ո՞րն են։ Հելը որ միակ պայմանն էր, որ հաջորդ անգամ զանգեն, դու իմ կողքը լինես։ Ես դրան գտնելու եմ, ինչ է լինի մեկը գտնելու եմ։ Հանգստացի Միքայել, կարելի է ասել, որ արդեն լավ բան եղել ա, Ալեքսն ու Սիլվին արդեն իրանց մոտ են ու մենում ա մենակ իրանց ասածները կատարենք։ Լավ, ես տղերքին զանգեմ, որտև անհամբերը սպասում են իմ խաբարին։ Մարիամ, ես ինչ չեմ ների, եթե Ալեքսին ու Սիլվին ինչ-որ բան լինի։
Հա դու անբաշար չես։ Չես կարող նենց կոֆե խմես ես աղջիկա համար գործ չսարքես։ Կարինի ուշքը գնում ա ինձ գործ բացելու համար։ Ոնց որ փոքր երեխա լինի։ Կարինա։ Կարինա երեխա չի։ Լիան ջան, որ ինքը արդեն ինտելեկտուալ շփումներ է անում, ուրեմն վաղուց արդեն սկսար էլի։ Մենք այդ թեմայով դեռ խոսելու ենք։ Հա լավ դե, ինչ եմ արել որ։ Ուղղակի այդ մարդուն ուղեկցել եմ։ Բասե գրաֆին։ Հարավ։ Լուրջ ես ասում։ Երբը։ Լավ ախպերս, լավ։ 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 Հան ինչ ասում գրաֆը։ Ասում էր արևան գողը կապվել ա Մարիամի հետ, զանգել ա Մարիամին։ Հա Մարիամի հետ է զանգել։ Ինչ իմանա Մարիամ։ Կարող է երեխեքը Մարիամի երեխեքն։ Մի րոպե, մի ժղայնացի Արամ։ Ո՞նց չժղայնանամ, Լիան։ Այնտեղ ուրիշ մարդ չկար, պետք է հենց Մարիամին զանգեին։ Կարեն, Ռաֆին ինչ էր ասում։ Մարիամին ասել է, որ հետո էլի կզանգի, որ ոստիկանություն չդիմեն։ Ու ասել է, որ սպասեն իրա զանգին։ Չեմ հասկանում, Մարիամին խեն խառնում այդ գործերին։ Կարող է երեխեքն Մարիամի համար տվել։ Ինչ ուզում են անեն։ Աստված տա երեխեքին գտնեմ, բայց առանց Մարիամի։ Կար հասկացի, Մարիամ հիմա վտանգի մեջ է։ Ինչ իմանաց այդ առևանգողը ովը։ Բա որ մեզ վնաս տվեց։ Այն մի չափազանց բանը։ Ռաֆն ասաց, որ արդեն Միքայելը տեղյակ է։ Ու այդ առևանգողը որ զանգել է, ասել է, որ մյուս անգամ Միքայելը հեռավսի մոտ լինի։ Արա դու ուզում ա Միքայելը լինի, ուզում ա Միքայելը լինի։ Ոբշեմ զանգի, պետք է Մարիամի հետ խոսեմ։ Արագացրու։ Արամ լավ էլի։ Առանց այդ էլ բոլորս լարված ենք, պետք չի։ Ինչը պետք չի։ Զանգեք, պետք է այս Մարիամին ասեմ, որ ամեն ինչ թողնի ու գա տուն։ Մեզ ոչ իրանց աշխատանքն է, պետք ոչ իրանց խնդիրները։ Կարտուր հեռացա զանգեմ։ Արամ լավ, դե հանգստացի։ Դուր հեռա խոսեց ասում եմ։ Տան։ Ապրես։ Привет. Ստել։ Որ քեզ չեմ տեսնում, չէ՞, մի երկու օր։ Դες ինչ արինում։ Կարոտս քեղտում։ Ստե։ Ցավում ա էլի գլուխդ։ Չես քնել էլի ցերեկները։ Ես որ հոգնում եմ, չէ՞։ Երկու րոպե աշկեմ կպցնում, լուրջ։ Մի անգամս դզվում ա։ Դու էլ ցերեկները որ քնես, մի անգամս կդզվես։ Ստել խոսա էլի։ Ոչ ես խոսում, վախնում եմ մարդ։ Խոսա։ Արտահայտվի։ Ես ոչ մի բան չեմ ուզում։ Հոգնել եմ ամեն ինչից։ Ինձ հանգիստ թող։ Այդ ցավը տանեմ, ոնց կլինի ախր դրանց։ Այդ ինչ որ պայմանավորվել ենք, ես չեմ կարա չեմ մենակով անել։ Ասում եմ նա ունեմ քեզ։ Խոսա, մենակ կարճ։ Երբ որ մտա սենյակ, սա դարակները բաց էր, շոր մոր լրիվ թափրտած էր։ Ոսկեղենի տուփ լրիվ բացեր գցած էր գետնին։ Ինչ։ Մա։ Ու կամած, հանգար չգորաս։ Դե չո բուժ ազնակազմը կլեսի։ Իմ ոսկեղենը, իմ փողերը։ Հա, ստեր։ Սաղ սենյակը տապնու վրա էր արած։ Ուրեմն մեր տուն գողա մտել։
Ես գողերի ձեռի գործը չի հաստատում։ Ինչ գիտես։ Ինչ գիտես, դու ես տարել, դու ես տարել, ուրեմն։ Հիմա ուզում ես ուրիշի վրա գցես։ Ստելա, հանգստացի։ Հանգստացի ու մի րոպե ինձ լսի։ Չեմ ուզում լսեմ, չեմ ուզում լսեմ, բոլորդ խապում եք, ինձ չեմ ուզում լսեմ։ Ստել։ Ինձ լսի։ Դու ագրիթից օգտվում ես, որ ես էստեղ եմ։ Այն, ով կդառնա իմ թշնամին, ամենադժբախտ մարդը կդառնա։ Ստելա, մի րոպե ինձ լսի։ Թող խոսա մի րոպե։ Դե խոսա, խոսա։ Մեկա չեմ հավատալու քեզ, Սմբատին եմ ասելու։ Սմբատին? Չկա Սմբատը, թռելա։ Ու ինձ ինքն էդ ամեն ինչը կազմակերպել, գիտես։ Ինքն էդ ամեն ոսկի լրիվ սաղ վետելու գնացել է երկրից։ Ինչ ես խոսում։ Չէ, հնարավոր չի։ Սուտ ես ասում, հնարավոր չի, Սմբատը չէր կարտես բանաներ։ Երբ ու սենյակում էի, հեռախոսի ավտո ատվեչիկը միացավ, Վիկան էր, ասում էր, ուր ես Սմբատ, ինչի զանգերի չես պատասխանում, ուր ես կորել, սաղս ընգած քեզ է ման գալիս, երևի պարզ է, չէ արդեն դե առնում, որ Սմբատն էդ ամեն ինչը վեկալում թռել է երկրից։ Չէ, հնարավոր չի, հնարավոր չի, հնարավոր չի, հնարավոր չի, ես կսպանեմ դրան, հնարավոր չի, կսպանեմ ես դրան, հնարավոր չի, հնարավոր չի։ Ստել, խնդրում եմ տար ինձ այստեղից, խնդրում եմ քեզ, ես կխելագարվեմ, ես կկործանվեմ, խնդրում եմ տար, ես կկործանվեմ, դու էլ կկործանվես, Ֆրանկ, խնդրում եմ։ Հանգստացի, մի բան կանենք, ես քեզ տեղ մենակ չեմ թողի, քո վրավը քեզ մենակ չի թողի, Ստել, հանգստացի։ Լավ դե երեխեք, գնացեք տուն, արդեն ինչքան ժամանակը դրսում կանգնացեք, հիմա չունի ձեզ թե մնալը։ Կայլ, ախր, ոնց քեզ մենակ թողենք ու գնանք տուն։ Հասկանում ես, ամաչում եմ, չեմ կարող ձեզ տուն կանչեմ, հասկանում եք։ Լավ, գոնե գնանք կոֆե խմենք։ Չնայած ինչ կոֆե, սաղս էլ սոված են, գնանք մի տեղ հաց ուտենք։ Պետք չէ դիմաց հեռու գնալ։ Մարիամ, ձեր ստեղ մնալը լրիվ անիմաստ է, Արամն էլ հաստատ անհանգստանում է։ Արդեն մի 10 անգամից ավել զանգել է, անհանգստանալը որն է, ճղայնացած է ու Մարիամին անհամբեր սպասում է։ Մարիամ, չէի ուզի, որ ախպերդ մեր պատճառով քո վրա ճղայնանար։ Միքայել, ես չեմ կարա գնամ, կսպասեմ այնքան, մինչև այդ կենթանին զանգի։ Դու տուր հեռախոսի ինձ ու գնացեք։ Մարիամ, ես ամաչում եմ Արամից, ինքը ճիշտ է ասում, դու չպետք է խառնվես մեր ընտանեկան հարցերի մեջ։ Արիամ ջան, ցավը տանեմ, Միկայելը խելոք բան ասում, արի գնանք տուն, եթե բան պետք եղավ, Միկայելը մեզ խաբար կանի, մեր մնալը հիմա ստեղ անիմաստ է։ Չգիտեմ, այդ դրանք մեզ այդ խաղ են անում, զվարճանում են, մեզ հիմա մնում է մենակ սպասել, այդ ոչ դրսում ու ոտքի վրա։ Չեմ կարա գամ, Ռաֆ, եթե նույնիսկ փոքր հույս կա, որ կարող է երեխեքի ձենը լսենք, ես կմնամ այնքան, մինչև լսենք։ Դե լավ, ես գնամ։ Դու գնա, Ռաֆ, գնա ու Արամին բացատրի իրավիճակը, ու խնդրում եմ ասա թող չզանգի, որովհետև հեռախոսը զբաղեցնում է։ Ռաֆ ջան, արի քեզ տանեմ։ Չէ, Միքայել ջան, կարիք չկա, շնորհակալություն, բայց որ ժամին էր, որ լինի, անպայման ինձ զանգի, ու Արամի մասին էլ չմտածեք, ես անպայման իրան ամեն ինչ կբացատրեմ, լավ։ Էլա, բայց դու լավ կլինի, որ Արամին համոզես, որ տուն գա, լավ։
Ես աղջիկը համարձակության, որ չի պատասխանում։ Ոչինչ, Մարիամ, աղջիկը դու արի։ Մեր Արամ, հնա խաբար չունես։ Ես Ասիլյանի շուտ ճամփեմ դա։ Իզուրը լեկելես։ Էլի ձենդ գլուխ տես գցել։ Չի պատասխանում Կարեն։ Որոշել է աղբոր զանգերին չպատասխանի։ Երևի հարմար չի։ Ինչ հարմար չի Կարեն։ Մարիամի համար ինձանից կարևոր բան կա, թե արդեն տուն, տեղ, աղբեր, ամեն ինչ մոռացել է։ Նա զանգեմ Ռաֆին։ Չէ, կարեք չկա, զանգել եմ արդեն։ Ռաֆին տուն է գնացել, իսկ Մարիամը որոշել է մնալ։ Հա ուրեմն տենց է պետք եղել։ Թե մտածում ես կարող է Ռաֆը Մարիամին մենակ տողել։ Ես ոչ մի բան էլ չեմ մտածում։ Ես ուղղակի ուզում եմ Մարիամը գա տուն ու վերջ։ Իսկ այդ Միքայելին որտենա, մի քանի քաղցր խոս պետք է ասեմ։ Ինչ տիպի քաղցր խոս։ Շատ քաղցր։ Ահա որ։ Այստեղ ինչ եղավ է։ Նստի մեքենան։ Ինչի համար։ Նստի քեզ ասում եմ։ Միքայել, ուր են գնում։ Մենք պետք է սպասենք։ Քեզ կտանեմ տուն ու հետ կգամ։ Ես տուն կատակ ես անում։ Ես չեմ ուզում աղբորդ մոտ ինձ մեղավոր զգամ։ Դու ընդհանրապես մեղավոր չես։ Ու չեմ ուզում տուժվես մեր ընտանիքի պատճառով։ Միքայել, դուրը կբացես, ես գնամ։ Չէ, Մարիամ։ Դուրը կբացես։ Գնում ենք ձեր տուն ու վերջ։ Դրանք այսօր չեն զանգելու։ Մարիամ, ճիշտ անում աղբեր հետ, որ քեզանից նեղանում է։ Դու արդեն անկախ ամեն ինչից ներգրավում ես մեր պրոբլեմների մեջ։ Ալեքսի ու Սիլվին իմ համար օտար չեն։ Ու ես պատրաստ եմ ամեն ինչ անեմ, որ երեխեքը շուտ տուն վերադառնան։ Հավատում եմ։ Ու շատ բարձր եմ գնահատում քո արարքը։ Առանց քեզ չէի կարողանա։ Շնորհակալ եմ շատ։ Հա, Վարուժան ջան, չկարողացա ժամանակ գտնեմ ու քո հետևից գայի։ Հասկանում եմ, բայց ինձ մոտ եղած նորությունները չափազանց կարևոր են, և ես ցանկանում եմ ժամ առաջ քեզ հայտնել այդ մասին։ Ինչ-որ նորություն ես իմացել Ստելայի հետ կապված։ Միքայել, պարզվել է հետևյալը, Ստելայի արյան մեջ հայտնաբերվել են հալյուցինոգեն նյութեր, ու հետևաբար սա է քրոջդ նման վարքագծի պատճառը։ Հասկանում ես, այդ նյութերի պատճառով է Ստելան իրեն այդպես պահում։ Բարի լույս։ Ուզում եմ գիշերը հետդ խոսայի, բայց որեք արդեն քնածիր։ Արամ, հասկացի, ես չեմ կարող այդ երեխեքին թողնեմ։ Ես պատասխանատվություն եմ զգում այդ երեխեքի նկատմամբ։ Չէի կարող ես շուտ գայի։ Ես նույնիսկ պատրաստ էի գիշերը մնայի, գոնե ինչ-որ բանով օգնած լինեի։
Միքայելը ստիպեց, որ գամ։ Ինձ տուն բերեց։ Համել ուզում էր քո հետ խոսար, բացատրեր, նույնիսկ ներողություն խնդրեր։ Ափսոս, տեղիցս չեմ կարող վեր գնամ, թե չէ մի հատ ապտակ կհասցնեի քեզ։ Այդ Միքայելիդ էլ ոտերիս տակ գցեի։ Հարամ։ Ես քնա չէի երեք, ուղղակի դեմքը չէի ուզում տեսնեմ։ Հանամ, ես քեզ արդեն բացատրեցի, որ… Ահ, դու ինձ բացատրեցիր, հա։ Ուրեմն լսի Մարիամ, քեզ ինչ եմ ասում։ Ես քո բացատրությունների կարիքը հեշտ չեմ ազգում։ Ընդհակառակը դու պետք է ինձ լսես ու ականջերի տողը անես, թե ես ինչ եմ ասում։ Իսկ դու ի՞նչ։ Իսկ դու անջատում ես հեռախոսը, չես պատասխանում զանգերիս, օգտվում ես առիթից, որ ես չեմ կարա գամ քեզ մոտ։ Արա մի խոսա տենց։ Բա ո՞նց խոսամ։ Ո՞նց քեզ բացատրեմ, ո՞ր լեզվով ասեմ, որ հասկանաս, եթե քեզ բան պատահ, ես չեմ կարա քեզ օգնել։ Արա մեր երեխեքը։ Խոսքս Ալեքսի ու Սիլվիի մասին է։ Ախր ես գիտեմ, որ դու իմ տեղը լինեիր նույն ձև էիր վարվելու։ Այս խառը ընտանիքի խառը պատմությունները քեզ վատ բանի մեջ են ներքաշում։ Ամեն օր իրանց տանը ինչ-որ բան է կատարվում ու դու ակամայից այդ ծուղակի մեջ ես հայտնվում։ Դրանից դուրս գալը ահավոր դժվար է լինելու, հասկացի գոնե մի քիչ։ Արամ, ինձ մենակ երեխեքն են հետաքրքրում։ Այդ իմ համար ուղղակի աշխատանք չի։ Ես ոնց ասեմ, որ դու հասկանաս, սիրում եմ ես այդ երեխեքին։ Կապվել եմ իրանց հետ։ Ես չեմ կարա ձեռներս ծալեմ ու նստեմ։ Չեմ կարա ես անտարբեր լինեմ իրանց հանդեպ, հանգիստ լինեմ հիմա։ Կասես հասկանամ, թե ինչ ես պատրաստում անես։ Հմ։ Ասա ես էի իմանամ։ Այդ արևանգողիա քեզ զանգում հենց։ Չես հասկանում, որ դու էլ կարաս վտանգի մեջ լինես։ Իմ մասին էլ չես մտածում, Մարիամ։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում։ Նվերտան։ Մենակ չփորձես ինձ պարտադրել, որ… Մի ընդհատ ինձ։ Եթե գոնե մի քիչ հարգանք ունես իմ նկատմամբ, այդ հեռախոսը համարը տալիս ես Միքայելին, ու Միքայելը թող այդ հանցագործի հետ խոսա, ոչ թե դու։ Միքայելի ուզացնել է այդ։ Բայց երեխեքին առևանգողը ասում է, որ ես պետք է իր հետ խոսամ։ Հետո ինքը ասի իր ուզածը ինչ է, ու ես այդ ինֆորմացիան փոխացեմ Միքայելին։ Այդ ուրեմն իմ խնդրանքը, իմ պահանջը ուզածես, հեշտ չես ուզում, հա, հաշվի առնես։ Խոսա։ Արամ, երբ իմ կարիքը էլ չի լինի, ես խոստանում եմ, քո կողքը կլինեմ։ Իսկ հիմա մի մեղադրի ինձ, ես պիտի գնամ։ Մարիամ, դու ոչ մի տեղ էլ չես գնա։ Այդ հեռախոսը համարը կփոխանցես Միքայելին ու վերջ այդքանով։ Սկզբից երեխեք հարա։ Ո՞ր ես գնում, Մարիամ։ Մարիամ, հետ արի։ Չէ, պապ ջան, սենց չի լինի։ Դու պետք է գնաս հիվանդանոց ու լինես բժիշկների հսկողության տակ։ Ասա Աշխեն, ասա, որ ես մարդը տանը իրան վատ ազգում։ Հա, Միքայել ջան, մանավանդ որ շատ հաճախ հրաժարվում ա ժամանակին խմել բժշկի նշանակած դեղերը։ Կլինի մի քիչ մեզ լսես, պապ ջան, ախր ես չեմ կարա, չէ, հազար տեղ կիսվեմ, հիմա ուշք ու միտքս երեխեքն են։ Միքայել, դու երեխեքին գտի, իմ ասին մի մտածի։ Աշխեն, մի բան ասա, չեմ կարում ես ես մարդու հետ։ Հովանես Վահանիչ, Միքայելը ճիշտ ասում, եթե դուք մնաք տանը, ձեր վիճակը կվատանա, իսկ հիվանդանոցում ձեզ նորմալ լավ կբուժեն։ Ես ես տնից տեղ չեմ գնա, մինչև երեխեքին չգտնեք։ Պապ ջան, ես ամեն ինչ անում եմ, որ Ալեքսն ու Սիլվին գոնե մի ժամ շուտ տուն վերադառնան, դու քո առողջության մասին մտածի։ Միքայել, պետք է Վահանին զանգել։ Չէ, պապ, Վահանը պետք է չիմանա։ Հասկացիր, եթե երեխեքը չեն կորել, ուրեմն նրանց առևանգել են։ Ո՞ց թե առևանգել են, և ո՞ց կարա տես բան լինի։ Տղա ջան, մեկնուզեցի լավ Վահանից վատություն անի, դրա համար այդ քայլին դիմել։ Չէ, պապ ջան, չի կարա տենց բան լինի, չեմ կարծում։ Չէ, ես էլ չեմ ուզում Վահանին ասել։
Բայց նա կարող է մի բան իմանա։ Կարող է իմանա, թե ում ձեռի գործն ես։ Պապ ջան, մի անհանգստացի։ Եթե չես ուզում գնաս հիվանդանոց, ես հենց հիմա կզանգեմ Վարուժանին ու կխնդրեմ, որ գա քեզ մոտ։ Համելը տենց սիրտս ավելի հանգիստ կլինի։ Հա, Միքայել ջան, անպայման զանգի, դու հորդ մի լսի, զանգի բժշկի, զանգի։ Լսում եմ։ Լավ ես անում, որ լսում ես։ Եթե ուզում ես երեխեքին ողջ առողջ ետ ստանալ, պետք ա լսես։ Ես պետք ա խոսեմ Սիլվի ու Ալեքսի հետ։ Ես մինչև իրան ձենը չլսեմ, ձեզ ոչինչ չեմ կարող խոստանամ։ Կարող ես, կարող ես։ Իսկ հիմա հեռախոսը փոխանցի Միքայելին։ Միքայելը հիմա իմ կողքը չի։ Ես քեզ ինչ էի ասել։ Հաջորդ անգամ, Միքայելը, պետք ա քո կողքին լինի, երբ ես կզանգեմ։ Մենք ամբողջ օրը սպասել ենք զանգին։ Ես եմ որոշում, երբ զանգեմ, ինչ ասեմ, ում ասեմ, արագացրու, գտի Միքայելին, սպասեք իմ զանգին։ Միքայել… Ալեքսի ու Սիլվիի արևանգումը հաստատ կապ ունի մեր կոնցերնի հետ, բայց ով… Միրզոյանները… Նման բան անհնար է… Նրանք այդ քայլին չէին դիմի… Մանավանդ առանց այդ էլ սմբատի օգնությամբ կամաց կամաց հասնում էին իրենց ուզածին։ Գուցե Վահան ունի թշնամիներ, որոնց մասին ես չգիտեմ։ Չխճճված է ամեն ինչ։ Տեսես, Միքայելը կարողացավ մի բան պարզել։ Ես նորից մնացի մենակ էստեղ։ Չնայած կա Էլենը, լավ է, որ նա խառնված չէ սմբատի խարդախության մեջ։ Ինչ, բայց սուրճ պատրաստել գիտեմ։ Գոնե այս անգամ մի մերժիր, ընդամենը սուրճավիկա։ Լավ կխմեմ, առանց այդ էլ գլուխս ահավոր ցավում ա, չեմ կարողանում աշխատել։ Վատ չես պատրաստել, ապրես։ Կուզես ասեմ բաղադրատոմսը, թե ինչպես եմ պատրաստել։ Ինչի՞, սուրջ պատրաստելու մեջ հատուկ բաղադրատոմս կա։ Իհարկե, այ օրինակ այս կախարդական սուրջը պատրաստելու համար անհրաժեշտ է 1 գդալ սև սուրջ աղացած, 1 բաժակ ջուր, 1 գդալ շաքարավազ և ամենակարևորը վիկա, հոգի։ Հասկանում ես, հոգի ա պետք ներդնել։ Ապրես, Էլեն։ Վերջին անգամ չեմ հիշում, երբ էի ժպտացել։ Գործերը այնքան շատ են։ Ասում է, չէ, արժի Էլենի հետ ընկերություն անել։ Մենակ թե քիչ զավզակություն անես ու գործի մեջ ինձ օգնես։ Լավ, ասա ինչ անեմ։ Ինչով օգնեմ քեզ, դու բացի կասկածելուց ոչինչով չես զբաղվում։ Վիկա, մենք մնացել ենք երկուսով։ Այդ մեկը ճիշտ ես ասում, իրոք երկուսով ենք մնացել։ Պատկերացնում ես, Վիկան ու Էլենը կարողանան կարգավորել կոնցերնի գործերը։ Առնվազն մեզ պետք ա պարգևատրեն, Վիկա, օրինակ դու ինչ պարգև կուզես։ Չէ, Էլեն ջան, ինձ պարգևները չեն հետաքրքրում։ Ես իրոք սիրում եմ իմ աշխատանքը ու ինձ իրոք հետաքրքրում ա կոնցերնի ճակատագիրը։ Այ, այստեղ ես քեզ հետ համաձայն չեմ։ Բոլորն էլ ակնկալիքներ ունեն։ Օրինակ ես բացեբաց ասում եմ իմ ցանկությունները, իսկ դու չես համարձակվում։ Ինչ ցանկություններ։ Դե ասենք, Վահանի հետ կապված։ Չհասկացա։ Ինչ կա չհասկանալու։ Դու ու Վահանը երկար տարիներ աշխատել եք միասին, համատեղ աշխատանք։ Վահանը օրվա մեջ քեզ ավելի շատ էր տեսնում, քան իր հանգուցյալ կնոջը։ Ու նույնն էլ դու։ Դու ավելի շատ էստեղ էր, քան քո տանը։ Ինչ ես ակնարկում։ Ես չեմ ակնարկում, դու շատ լավ էլ հասկացար։
ուղղակի մարդիկան, ովքեր չեն բարձրաձայնում իրենց ցանկությունների մասին, իսկ մարդիկան, ովքեր համարձակվում են։ Այստեղ երկրորդ տարբերակը ավելի արդյունավետ է հավատա։ Հետո ու ինչ արդյունք ես հասել։ Մեծ, մեծ արդյունքի։ Ես արժանացա այն տղամարդու ուշադրությանը, որի մասին երազում են բազմաթիվ աղջիկներ, այդ թվում նաև դու։ Ինչեր ես խոսում։ Չկռահեցիր։ Հա, խոսքը Վահանի մասին է։ Նախքան Վահանի արտերկիր մեկնելը, մենք սիրավը պենք ունեցել։ Սիրավը գաղնի, բոլորից գաղնի։ Ու երբ Վահանը վերադառնա, մենք շարունակենք։ Հիմա հասկանում ես, Վիկա, ինչքան կարևոր է, երբ կինը համարձակ է լինում իր զգացմունքների ու ցանկությունների մեջ։ Մենք շատ լավ ենք հասկանում իրար, Վիկա։ Ճիշտ է, առաջ մի փոքր դժվար էր, որովհետև Վահանը հիվանդ կին ուներ։ Բայց հուսամ, հիմա ամեն ինչ ավելի լավ կլինի։ Կարծում եմ, չէ, վստահ եմ։ Դու շատ լավ երևակայություն ունես, գիտես։ Հասկանում եմ, Վիկա, հասկանում եմ, դժվար է հավատալ, բայց փաստերն ավելի խոսում են, ու ես ավելի ոգևորված եմ փրկելու Վահանի ունեցվածքը։ Ու դու պարտավոր ես հույսը դնել ինձ վրա։ Գիտես, խի, որովհետև ոչ միայն Վահանի ունեցվածքը, այլ նաև շուտով երկուսիս ունեցվածքը։ Մտածիր, Վիկա։ Սուրճի համար շնորհակալություն։ Վարուժան պապան այսքանի օր իրան հեչ լավ չի զգում, քո նշանակած դեղերն է չի խմում։ Չգիտեմ, շատ եմ անհանգստանում իր առողջության համար։ Քեզ մի հատ բան ունեմ խնդրելու։ Կարաս գաս իրան անձամբ ստուգես։ Մարիամ, ես էլ ուզում էի գայ քո հետևից, արի տեսնենք ինչ է։ Միքայել զանգեցին մի քիչ առաջ։ Ինչ էր ասում։ Ասաց, որ շտապ ուզում է քո հետ կապնվի։ Ուրիշ ինչ ասեց։ Ես փորձեցի երեխեքիս տեղեկություն ստանալ, բայց հապարզուն։ Մարիամ, էլի պտի սպասենք։ Չէ, սենց չի լինի, պետք է մի բան անենք։ Կառավարումը մեզ ամեն ձև իրա ուզածներն ենք անում։ Միքայել, կարողա ճիշտ էլ հենց ես հա։ Ես դուր եմ ուզում։ Դենդ կտրի։ Արա գրոջոս վրա չկորած։ Եթե մի հատ է ծպտուն լսեցի, սոված եմ թողելու։ Ուզում եմ ես սնընկացնի։ Ինձ ասեց, որ վաճառեմ կոնցերնի հաթետները։ Թիրախ անկել ձեր ընտանիքը։ Իրանք ինչ-որ նպատակներ ունեն ու բնականաբար ամենալավ միջոցը երեխեքն են։ Գոհես։ Ռաֆ, աղբոր պես սրտովս գնա։ Այ մարդ, քեզ ու քեզ խրողում ես, մի օր խնդում ես, մի օր խեղճ Մարիամի միսն ես ուտում, բա եղավ։ Իմ կոլեգան էլ նույն կարծիքին է, այո։ Պաստորեն տուն եմ գնալու։ Պարկ աստծո, չեմ հավատում։